Երջանկա հիշատակ Տեր Ներսես Արքեպիսկոպոս Պոզապալյանը 1990-ական թվականներին կոմպոզիտորին է նվիրում իր բանաստեղծությունների ժողովածուն՝ ստորագրելով Ներսես Վանական։ Պետրոսյանի վրա հատկապես մեծ տպավորություն է թողնում Տիրամայր բանաստեղծությունը։ Կոմպոզիտորը հայցում է նրա թույլտվությունը դրա հիման վրա մի ռոմանսատիպ երգ գրելու։ Պոզապալյանը համաձայնվում է և ծնվում է այս երգը, որն առաջին անգամ հնչել է Բոստոնում։ Իդեպ այս ստեղծագործությունը Հայաստանում հնչում է երկրորդ անգամ։ Տիրամայր, խոսք Տեր Ներսես Արքեպիսկոպոս Պոզապալյանի, երաժշտությունը Կոնստանտին Պետրոսյանի, երգում է Աննա Մայիլյանը։ Thank you.
Song.